Ինչպես հայերքը, այսպես չեր մի եւ հարուստ մշակութային բնակավայրն է մեզի համար, նույնպես էլ հայական ճարտարապետությունը։ Հայական ճարտարապետությունը մեր պատմության հադուկ մասերը մեկն է, մեր մշակույթի ամենակարևոր բնակավայրները մեկն է, որոնք համար հադուկ տասնտասում պատրաստած ենք։ Մեր մշակութային ծրագրի մեջ զանազան տասնտասները պիտի ունենանք, որոնց մեր առաջինը հայական ճարտարապետության մասին պիտի լինի։ Հայական ճարտարապետություն։ Հայ ժողովրդի համար ճարտարապետությունը ասկային նախասիրություն է, որը յուրաքանչյուր հուշարձանի ստեղծագործական առարման հիմքին մեջ առկա է։ Նույնպես կարելի է ճարտարապետության գոտողները դեսնել, ծանոթանալ հոսկաված Google Map-ի միջոցով։ Google Map-ով մենք կնանք քչիկ մոդենալ և ամեն մեկ գոտողի մասին, որ սորված ենք, դեսնալ թե ուր են, ավելի մոդենալ մոդեն դիտել կամ հերույեն ընդհանրապես դեսնալ ինչ շրջանի մեջ գինան։ Ուրեմն կուրսը իր բոլոր գոտոներով, իր բոլոր մասերով Google Map-ի գավված ձեզի թյուրությունը կուտա քիչ մոդեն, քիչ մեհերույեն ավելի լավ ծանոթանալու ճարտարապետության։ Այս պահուս մենք պիտի փորձենք միանալ Դամասկոսեն, Դանիի հետ։ Դանի, որը մեկ հարցեր ունիս մեզի համար։ Բարեգույն, շնորհակալություն ձեզ։ Միան հարցում ունիմ, արդյոք այս վայրերան, որ գտեսնանք քոր, պիտի գրնանք օրմը իրական այցելել եւ հետը շոշափել կամ հետը մենք անցամ տեսնալ, يعني ասենք AVC-ի միջոցով։ Այո, Դանի, գալի է։ Armenian Virtual College-ի մեջ, ինչպես տեսակ, մեր կուրսերը virtual են, կոմպյուտերի միջոցով է բոլոր ուսուցումը, բայց ծմերնային ըստ գիսամյակներու գողքին ամառնային հայտակիր ունենք, AVC-ի ամեն մեկ կուրսը պիտի ունենա իր ամառնային lab-ը, որ Հայաստան այցելելով պիտի գնանք բադմագան, ճարտարապետական և այլ գոտողներ այցելել և այդ նույն կուրսին պրակտիկ բաժինը ապահովել։ Ուրեմն դանի պատասխանը այո է քո հարցումին, եւ հոն պիտի տեսնաս քո virtual դասընթերները առաջին անգամ լալով թերևս իրական։ Ճարտարապետության բես մենք ունենք դարբեր մշակույթի դասընթացներ, որ ժամանակի ընթացքին պիտի տեսնանք, միս բնակավայրները, որ պիտի ունենանք այն երաժշտությունը, քրագանությունը, մանրանկարչությունը եւ այլն, որովհետեւ մեկ ով եթե հետաքրքրված եք, որպես ուսանողներ կամ երեսներ, պիտի առիթ ունենաք այդ ամենը անելու։ Այսօրվա համընդհանրացման, այս նոր պարմն է նոր սովեց, այդ globalization ասել է, համընդհանրացման վիճակի մեջ միակ ձևը, որ ասկմը գնա ինքն իրեն պաշտպանել, ինքն իր մշակույթին լավ ծանոթանալով է։ Անանք, որ մենք մեզ բոլորս էլ զինենք, մեր մշակույթին լավ ծանոթանալով, այսպիսի դասընթացներու հետևելով, հույսով, որ այս բոլորը գնա կնալ։ Այո, Դանի։ Համասի չլսեցի։ Մեզ բարև, ողջույն։ Ալո, այո, լսենք։ Ես շնորհակալություն կուզեմ հայտնել Հովհեննոտ Միության, որ միշտ սփյուռքահայ եւ դասարտին հայկական ինքնության մտահոգ է, եւ կարծեմ այս պրոժեյով սփյուռքահայ եւ դասարտին ովևէ մեկ բաժանականությունը պիտի մնա, որ հայերեն լավ չի գիտնա, կամ հայերեն լավ չի խոսի եւ չի գիտնա իր մշակույթը։ Աբեստանի, շատ շնորհակալ ենք, զափարություն Դանիին։ Ձեզ ուտյուն, բայ բայ։ Ձեզ ուտյուն, շատ շատ շնորհակալ ենք, մերսի փոլոյդ նույն։